Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք այլ ուր կիրակին լրատվական աղմկոտ շաբաթն, ամփոփելու ենք առանց աղմուկի և ըստեյության։ Թագավորություն փլատակների վրա և կամք փրկելու հայրենիքը, կապիտուլացիայից 4 ամիս անց ինչ է ուզում Հայաստանը։ Ավելի լավա համատարած պատերազմ լինի, մեր ու մանուկ կոտորվեն, հղի, չբեր, բոլորը, քանստե գան նախկին իշխանությունը։ Եվ եթե կարող եք, ներեցեք մեզ։ Գիտեք ովքեր է, որ կուսակցնա։ ԽԺԿ, խաբնված ժողովրդի կուսակցություն, հատկանում եք, այս կուսակցությունը հավաքվելու է ու սրան ասի հաջողություն։ Մեծ շենի նորորը ադրբեջանական դրոշի տակ, Արսեն Պապն ու նրա զինվոր որդին Շուշիի լեռներից բանավոր նամակ են ուղարկել Երևան։ Տեղյուղն է, Խնձորեսն է, մի քիչ ձախորեն ներում է։ Ուզում ասեմ, որ տեղյուղի տեսքում Հայաստան կա, տեղյուղի տեսքում հայեր կան, հայերի սրբեր կան, սրբություններ կան։ Հակախաչակրած արշավանքներ մերձավոր արևելքում, Վատիկանից խաղաղության ուխտավոր է գնացել Բաղդադ, քաղաքական իսլամը վտանգում է քրիստոնյաների կյանքը, Իրաքում ևս 10 եկեղեցի է փակվել, նաև հայկական։ Մտածում են արդյոք արժի բացել կամ ոչ, որտեղ քանի այդ տարածքում քրիստոնյաներ արդեն չեն մնացել, արդակախտեր են երկրից։ Հայաստանի առջև կարող է բացվել 80 միլիոնանոց շուկա, Իրանն ուզում է դառնալ ԵԱՏՄ անդամ, հիմա բանակցությունների վճռական փուլն է։ Այլ ավելի մեծ հնարավորություններ են բացվում Հայաստանի համար իրանական շուկայում ներգրավվածություն ունենալու և հակառակը։ Եվ այսպես Հայաստանը մի երկիր է, որտեղ բանակում չծառայած պատերազմ տանուլ տված մարդը կարող է հարթակ բարձրանալ ու դավաճան անվանել պատերազմում ոտքը կորցրած գեներալ գնդապետին, չհիմնավորելով, չփաստարկելով, պարզապես կապելով նրա անունը նախկինների հետ։ Նախկինը, ուրեմն, դավաճան է, կպատասխանի վարչական ռեսուրսի գործադրման հավաքված Ժողջյանը։ Հայաստանը մի երկիր է, որի սահմանադրության պահապան նախագահը կարող է մայր օրենքի առերևույթ խախտում գտնել իր սեղանին դրված փաստաթղթում, բայց հապաղել դրա սահմանադրականության վիճարկման հարցում, այնքան հապաղել, որ երրորյա, ութորյա, տասնորյա ժամկետների արանքներում անորոշության մեջ մնա հասարակությունը։ Հայաստանը անտրամաբանական սիրո և անտրամաբանական ատելության երկիր է, կասեր Վազգեն Սարգսյանը, սպարապետը, որի ծննդյան օրը կարող է եռաբլուր չգնալ վարչապետը, ու գուցե դա է լավը, որովհետև մեջքից հարված կլիներ պատերազմից հետո ջլատված հանրության համար դիպուկահարներ, լուսաձայնային նռնակներ, մինչև ատամները զինված ոստիկաններ տեսնելը զինվորական պանթեոնում, չէ՞ որ Նիկոլ Փաշինյանը հիմա միայն նրանց ուղեկցությամբ է տեղաշարժվում քաղաքում։ Հայաստանը կապիտուլյացիայից 4 ամիս անց գերիների, զոհերի իրական թիվ չիմացող երկիր է, որի սիրելի Արցախի 75%-ը թշնամուն է, իսկ իրեն մնացած Հանրապետության հրապարակից Բաղրամյան պողոտա բաժանված են երկու բանակի, մեկում Նիկոլ վարչապետ են գոռում, մյուսում Նիկոլ դավաճան։ Այս շաբաթ պայթյունավտանգ շատ անցքեր եղան մեր երկրում, բայց լայն իմաստով ոչինչ չփոխվեց։ Կառավարությունը թերևս հասկացավ, որ անգամ մեծ ջանքով 20 հազարից ավելի աջակից հրապարակ բերել չի կարողանում, բայց դա էլ չի ստիպում Նիկոլ Փաշինյանին հեռանալ։ Քանի կան ֆոտոշոփն ու դիպուկար հրացանը, քանի բանակը միայն գրավոր է հրաժարական պահանջում, կարելի է շարունակել թագավորել փլատակների վրա։ Շուշին հայկական է, թե ադրբեջանի, իհարկե ադրբեջանի, ինչ, ինչ, ադրբեջանի ադրբեջանի կազմի մեջ։ Ավելի լավա համատարած պատերազմ լինի, մեր ու մանուկ կոտորվեն, հղի, չբեր, բոլորը, քանստե գան նախկին իշխանությունը։ Դուք ծմահեք, վարչապետ, դուք ծմահեք, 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 ծմահեք
Հայաստանի անցնող շաբաթը թարս ապտակ էր նրանց, ովքեր համարձակվում են ավելի շատ սիրել Հայաստանը, Արցախը, քան Նիկոլ Փաշինյանին։ Մարտի 1-ի զոհերի հիշատակի օրը Հանրապետության հրապարակում Նիկոլ վարչապետ գոռացող տղամարդիկ ու կանայք կենթանի վահան են Փաշինյանի ձեռքին, պաշտպանվելու պետությունից, որը պահանջում է իր հրաժարականը։ Իմ կողմից նշանակված գլխավոր շտաբի պետը կատարում է մերժվածի հրամաններ, Փաշինյանն այսպես խոստովանում է, ինքը վերջնականապես կորցրեց իշխանությունը Հայաստանում, երբ բանակը պահանջեց հրաժարական տալ։ Մարտի 1-ի հավաքը իշխանությունը հետ վերցնելու փորձ էր։ Եվ եթե կարող եք, ներեցեք մեզ։ Հայաստանը հավատաց Նիկոլ Փաշինյանի արդյունքներին։ 10 զոհ տված Մարտի 1-ի անկարգությունների կազմակերպիչներից է Փաշինյանը։ Չեք պատկերացնի հոգիս ոնց էր փառավորվել, երբ որ իմացա, որ ոստիկանների ձեռից վահաններ ու մահակներ եք։ Լիկա! Լիկա հայալով! Գրոհով վերցնելու եք իշխանությունը! 5000 զոհ տված, պարտված պատերազմի գերագույն գլխավոր հրամանատարն է Փաշինյանը։ Գեցե Արցախը և մեր զոհերը! Զոհերի հիշատակի երթը իշխանապողության օրերի քայլերթն էր հիշեցնում և թվում էր վերջում նաև հրավառություն է լինելու։ Այսքանից հետո Փաշինյանը իշխանության կմնա, թե հրաժարական կտա։ Պարոն Փաշինյան, ո՞նց եք։ Առաջարկում եմ գրավոր այդ հարցը ուղարկեք կոնգրեսին։ Հիմա Փաշինյանին իր քաղաքական որպիսությունից հարցրեք։ Ինքն ամեն գնով փորձում է պահել վարչապետի կարգավիճակը, դուխով քայլականները սկսել են վախենալ։ Եվ մենք վախկոտ ենք, հանրապետականը վախկոտ։ Վահաններով զինված ոստիկանների, լուսաձայնային նռնակների, դիպուկահարների թիկունքում թաքնվող քայլականներին դրսում կանգնած ժողովուրդը միևնույնն է տեսնում է։ Մարդիկ անշար կանգնած են, ինչի՞ մարդ դիպուկահար կը ասենք զենքեր կիրառում մարդկանց վրա։ Դա ժողովարդավարություն եք դուք համարում։ Ամեն օր առաջ խնդրում ենք Աստծուն, որ շուտ վերանան սրանք բոլորը և մենք արդեն անդունդի եզրին ենք։ Արժանի չէ ղեկավար լինելու, ուղղակի չունի դրա իրավունքը նույնիսկ։ Իրավունքի ուժով Փաշինյանին հեռացնելու ճանապարհն է ընտրել հայրենիքի փրկության շարժումը։ Բաղրամյա պողոտան այն շաբաթ կանգնած էր ազգ, բանակ, հաղթանակ կարգախոսով։ Ազգ, բանակ, հաղթանակ, դասական իմաստով, սակուսակցական պայքար չի, սա ազգային ազատագրական պայքար է հանուն Հայաստանի գոյությամբ։ Քաղաքականության հարց չէ, փետրվարի 25-ի հայտարարության մեջ զինված ուժերի գլխավոր շտաբն էր գրել, երկիրը կործանման եզրին է։ Գործող իշխանությունների անարդյունավետ կառավարումը և արտաքին քաղաքականությունում ցուցաբերած լրջագույն սխալները երկիրը հասցրել են կործանման եզրին։ Կործանումից բոլորիս փրկելու համար է, որ հայրենիքի փրկության շարժումը կտրուկ գործողությունների չի գնում, ապստամբություն չկա։ Մարդկանց սպանել կարելի է, ճշմարտությունը սպանել ոչ։ Ապստամբության հետևանքները կարող են անկանխատեսելի լինել։ Դիմացեք ժողովուրդ։ Դիմացկուն ժողովուրդը խապվել է, 1-2 հոգի չեն, 3 միլիոն մարդ, որ անդամակցում է մի կուսակցության։ Գիտեք ովքեր են, որ կուսակցնա։ ԽԺԿ, խապնված ժողովրդի կուսակցություն, հատկանում եք, այս կուսակցությունը հավաքվելու է ու սրան ասի հաջողություն։ Այլուրի տաղավարում է իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը, բարի երեկո պարոն Իշխանյան, շնորհակալություն, որ եկաք, և այսպես սկսենք Օնիկ Գասպարյանի շուրջ լարվածությունից, ձեզ ինչպես կհանգուցալուծվի այս իրավիճակը, արդյոք պաշտոնանք կարվի Գասպարյանը։ Ես կուզենայի նախ մի փոքր խոսել այդ հայտարարության և դրան հետևող իրադարձությունների հայտարարություններին, գնահատական տալ դրան և հետո կարծիք հայտնել, թե ինչ կարող է այս ամենիքին հետևել։ Երբ գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյան այդ հայտնի հայտարարությունն արեց, այսինքն հրաժարական պահանջեց
վարչապետի հրաժարականը պահանջեցի, որին միացել էին 40 զինվորականներ բարձրաստիճան։ Սրան ինչ հետևեց, սրան հետևեց իշխող վարչախմբի եւ նրա սատարող հասարակական կազմակերպությունների խոսքերը, որ սա ռազմական հեղաշրջում էր կամ դրա փորձ էր եւ որ բանակը զինված ուժերը պետք է քաղաքականպես չեզոք լինեն։ Կարելի է զափարել այս ամեն ինչին, բայց այդ նույն ուժերը կարծես մոռանում էին, որ 95 թվականին իդեպ ասեմ, որ ԱՄՆ դեսպան Հարի Գիլմորը հայտարարեց, որ ինքը ինչպես է տեսել, ես շատ լավ հիշում եմ նրա խոսքերը, որ նույն զորամասը ոնց է մի քանի տեղ քվյարկել Երևանում, թե ինչպես 96 թվականի պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանն ասաց, որ 100% էլ ձայն հավաքեիք, մեկը իշխանությունի չէինք տա, իսկ գագաթնակետ 2008 թվականն էր, երբ որ ընդդիմության հանրահավաքի ժամանակ ընդդիմության առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց, որ փոխնախարարներ պաշտպանության Գագիկ Մելքոնյանն ու Մամբել Գրիգորյանը միանում են, այսպես ասած, ժողովրդին, այսինքն ամբողջին, եւ ինչպես էին ցնցում այսօրվա բանակին մեղադրողները եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները եւ այսօրվա իշխանության ներկայացուցիչները եւ ինչպես էին ցնցում եւ հանկարկում այդ մարդկանց անունները։ Այն դեպքում, երբ նրանք պաշտոնական որևէ հայտարարություն չէին տալիս, համնայն դեպս, իրենք ինֆորմացիա ունեին արդեն, որ հենա նրանք միանալու էին, եւ դա շատ հավանական էր, մանավանդ հիշենք, որ բանի դատախազի տեղակալը, որ նույնպես պետք է չեզոք լիներ, Գագիկ Ջանգիրյանն, նա նույնպես միացավ, այսինքն դա օրերի հարց էր, որ պետք է միանային, ինչևէ, եւ հանկարծ, որ սա պետք է չեզոքություն պահպանի բանակը եւ այլն, այլ չեմ ասում ռազմական հեղաշրջման փորձ, նախ ռազմական հեղաշրջում անում են եւ ոչ թե ասում, այսինքն եթե Օնի Գասպարյան ռազմական հեղաշրջում անելուց լիներ, նա հայտարարություն չէր անի հրաժարականի, այլ ուղղակի կան ռազմական հեղաշրջում, ավելին ասեմ, ռազմական հեղաշրջում նա կան էր պատերազմի ժամանակ, մանամատ որ պատերազմի 4-րդ օրը նա զգուշացրել է, թե ինչ է կատարվելու, ինչևէ, այսինքն սա ռազմական հեղաշրջման հետ որևէ աղերս չունի, իմ գնահատական հետևյալն է, որ բավական ուշացումով գլխավոր շտաբի պետը, վերջապես զգալով, որ մենք կորցնում ենք պետություն, կորցնում ենք հայրենիքի մի զգալի մասը, հիմա էլ կորցնում ենք ընդհանրապես պետություն, նա այդ հայտարարությունն արեց, սա պետականության իմ տպավորությամբ, ես նրան այդ անձամբ ծանոթ չեմ, պետականության ապագայով մտահոգված մարդու խոսքեր։ Եվ վերադառնալով իմ հարցին, կհաջողվի նրան պաշտոնան կանել։ Ես հիմա չեմ ուզում անդրադառնալ օրենսդրական եւ սահմանադրական այն նորմերին, որի մասին հիմնավոր ձևով խոսել են սահմանադրագետները, սահմանադրության հոդվածը, որ նրան ընդհանրապես այդ ժամկետի ընթացքում որ նա նշանակվել, նրան ընդհանրապես հանդելու իրավունք չունեն, եւ այդ հրամանագիրը, որը ըստ էության, չեմ ուզում խորանալ, ստորագրեց հակասահմանադրական այդ հրամանագիրը նախագահը իբր չստորագրելով, սա ինչպես, սա ինչ ասեմ ես, մենք Հայաստանում չի գործում օրենք, չի գործում սահմանադրությունը, չեն գործում միջազգային նորմեր, Հայաստանում գործում է մեկ անձի կամքը, եւ փաստորեն այդ մեկ անձի կամքը ամենայն հավանականությամբ իրականացվի, որովհետեւ դիմադրում, ինչպես սահմանադրական դատարանը կազմալուծել է, իրականացվեց հակասահմանադրական ճանապարհով, եւ մենք հերթական անգամ, հերթական մի պետականության կորուստի առաջ կանգնենք, այս ամենի չէ, ամենք հայլ առ քայլ, երբ որ սահմանադրական դատարանն էր ոչնչացվում, այս ամենի չէ պետականության ջախջախում էր կնում, ջախջախման, եւ հիմա այս ամենը շարունակվում է, իսկ հատկապես այս նվաստացուցիչ պարտությունից հետո այս պետական կառույցների քանդելը, փորձառու գործիչներին հերացնելը, սա շատ վատ հետևանքներ կունենա, ես չգիտեմ, մենք կարողանանք ուշքի գալ թե ոչ։ Պարոն Իշխանյան, փետրվարի 25-ի գլխավոր շտաբի հայտարարությունում կարդում ենք, որ գործող իշխանությունների անարդյունավետ կառավարումը եւ արտաքին քաղաքականությունում ցուցաբերած լրջագույն սխալները երկիրը հասցրել են
կործանման եզրին։ Մենք սա կարող ենք այսպես էմոցիոնալ հայտարարություն ընդունել, հաշվի առնելով, որ բանակն է անում այս հայտարարությունը։ Նորից եմ կրկնում, սա էմոցիոնալ չի, սա ճիշտ գնահատական իրավիճակի, բայց ուշացումով։ Բայց ընդունեք, որ հասարակությունը հավուր պատշաճի չի արձագանքում այս հայտարարությանը։ Հետևաբար ինչ է մնում բանակին անել։ Ավելի մանրամասն բացատրել ժողովրդին, թե որտեղ է հիմա Հայաստանը, ինչ վիճակում ենք մենք և ընդհանրապես ինչ է նշանակում երկիրը կործանման եզրին հասցնել արտահայտությունը։ Ես իմ տեսակետն ասեմ, ես կարծում եմ, որ նրանք բանակի բարձրաստիճան սպանդերը ավելի տեղյակ են իրավիճակին, քան ես, և ավելի տեղյակ են ինչ է կատարվել պատերազմի ժամանակ, քան ես, ավելի մանրամասն, բայց ամեն դեպքում ես ինչ կուզենայի ասել։ Նախ, ձեր եթերից ես ուզում եմ, չգիտեմ ինչ ասել, ուղղակի ներողություն խնդրել, բարի բունի իմաստով ներողություն խնդրել մեր արցախցի հայրենակիցներից, մեր արցախցի քույրերից և եղբայրներից, որ մենք Հայաստանի բնակչությունս, Հայաստանի Հանրապետության, որտեղ Արցախն է Հայաստան, մենք նրանց դավաճանեցինք, մենք չկարողացանք նրանց պաշտպանել, այո, ապիկալ իշխանության պատճառով այդ ամեն ինչ եղավ, բայց մենք չկարողացանք նրանց ձեռքը բռնել, և Արցախի կորուստը շղթայական ռեակցիա է ամբողջ Հայաստանի կորուստի, և այսօր ես նույն ձևով շատ եմ վախենում, շատ եմ անհանգստանում, որ նույն ձևով մենք չենք օգնում, սատար չենք կանգնում մեր Սյունիքի եղբայրներին։ Սյունիքն է այսօր վտանգի տակ, ինչպես Արցախը կործանվեց, Սյունիքի կործանումն է աչքի առաջ, Սյունիքի կործանում, Արցախի կործանում, Հայաստանի Հանրապետության կործանման է այս ամեն ինչը տանում, և ես այդ հայտարարության մեջ այդ ամեն ինչն եմ տեսնում, և ուղղակի գիտեք ինչն է զարմանալի, ուղղակի շշմեցուցիչ է, ոչ միայն մենք գնում կործանման, երկրի ղեկավարին ոչ մեկը աշխարհում լուրջ չի ընդունում, նրան արհամարում են, պարտված ղեկավար, թշնամիները նրան ծահրում են, իսկ նա ոստիկաններով և ամբողջ պետական բոլոր միջոցները, ֆինանսական և այլը, ուղված միայն իր պաշտպանությամբ զբաղված, անձի պաշտպանությամբ և ահաբեկելով ժողովրդին դիպուկահարներով, մեքենայի մեջից գնդացիրը պահելով ժողովրդի վրա և այլն։ Այս է մեր վիճակը, և ամենազարմանալին իհարկե դեռ մի կողմ ունենք, որ մեր հանրությունը իր մեծ, չգիտեմ, գերակշիռ մասով այս ամեն ինչը հանդուրժում է։ Այսինքն դուրս է գալիս, որ մենք պետություն ունենալու իրավունք չունենք, որովհետև այս իրավիճակը, որում մենք գտնվում ենք, և հանրությունը հանդուրժում է, ավելին ասեմ, ոչ միայն հանդուրժում են, այլև պաշտպանողներ կան, արդարացնողներ կան, և ես զարմանում եմ, այսինքն մենք ամենատարական ինքնապաշտպանական բնազդը մեր մեջ վերացել է, մեր մեջ վերացել է ընդհանրապես հայրենիքի զգացողությունը, և ես չեմ հասկանում, թե մենք ուր ենք գնում։ Պարոն Իշխանյան, փրկության տեղ չունենք, կետ չունենք, որից կարող ենք կառչել։ Ես շատ հորդ ես մարդ եմ դարել, անկեղծ ասեմ, և երբ որ ես նայում եմ մեր պատմությանը, ի վերջո ոչ թե առանձին անհատները ի վերջո փրկեցին Հայաստանը, եթե մենք ուշադիր նայում ենք, հեքիաթները դնում ենք մի կողմի, նայում ենք, թե 1918 թվականին ինչ կատարվեց, այս նույն ժողովուրդը չէր ուզում ընդհանրապես կռվել, այսինքն Հայաստան որպես այդպիսին պետություն չէր լինելու, ուղղակի մի քանի նվիրյալներ Արամ Մանուկյանը, Մանուկյանի գլխավորությամբ, բանի տեղ չդնելով այդ մարդկանց, այդ բավականին մեծ շերտի, որոնք չէին ուզում կռվել և ուզում էին ուղղակի ստրուկ լինել մեր թշնամու ձեռքը, նա ուղղակի դրանց արհամարեց, և ի դեպ ասեմ, որ նա հռչակվեց դիկտատոր, դուք պատկերացնում եք։ Այսինքն մենք միշտ պետություն ենք ունեցել, հեջուկս, այո, և այսօր, երբ որ, այո, ի հեջուկս ժողովրդի, առանձին անհատների, նվիրյալների շնորհիվ, և ի վերջո, չեմ ուզում շատ չարագուշակ բաներ ասել, որովհետև իհարկե ժամանակ ուղղակի, չգիտեմ, սուղ է ասելը շատ մեղմ է ասված, Սյունիքի հարցը, վաղներ կարող եմ մեղադրել դժդեհին, որ Սյունիքը պահել է, որպես նախկին, ինչպես մեղադրում են Արցախի համար կռվածների և Արցախի հերոսներին, վաղներ դժդեհն է մեղավորել, դժդեհի ինչ, սա այս տրամաբանությամբ մենք գնում, ես ճիշտ ասած, չգիտեմ, ի վերջո, ուղղակի, գիտեք, նույնիսկ ոչ թե օրերը, ժամերը, վայրկյաններն են հաշված,
այս գիտակցությանը մեր հասարակության գոնե գիտակցող, գոնե հայրենիքի զգացողություն ունեցող մարդը, անկախ իր համակարգներից եւ հակակարգներից, այս կամ այն քաղաքականության նկատմամբ վերջը կզգա, թե ինչ է կատարվում, կհամախմբի թե չէ։ Պարոն Իշխանյան, հայրենիքի փրկության շարժման մասին խոսենք։ Այդ շարժման համակիրներից շատերը այսօր մեղադրում են, որ շարժումը չի գնում վճռական քայլերի եւ իրոք այդ սովետական տարածքի համար մի արտասովոր իրավիճակ է ստեղծվել եւ այս շաբաթ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը խոսեց, ասաց, որ ունենք պատասխանատու ընդդիմություն եւ անպատասխանատու իշխանություն։ Ինչ է կարծում ընդդիմության այդ բարձր պատասխանատվությունը, որն անշուշտ գնահատելի է, չի բերի, չի հանգեցնի մի կետի, որ շարժումը այդ փողոցային պայքարը կմարի։ Ես միշտ ձեռնպահ եմ եղել բոլոր ժամանակներում, միտեպ ասեմ, 90-ական թվականներից մինչ այսօր ընդդիմությանը քննադատելուց։ Եվ բավականին ինձ համար բարդ հարց տվեցիք դուք, որովհետև պատասխանատու լինելը դեռ չի նշանակում վճռական չլինել։ Պետք է լինել պատասխանատու, բայց նաև վճռական, եւ ասեմ, որ համակիրները ընդդիմության հավաքված շատ ավելի վճռական էր, բայց մի շատ ուժեղ վճռական եւ ավելի մեծ վճռականություն են պահանջում հարթակում կանգնածներից, քան նրանք են, եւ ամեն անգամ գալիս են մեծ հույսերով, որ ինչ որ իսկապես ինչ որ քայլեր կլինեն։ Ինչ է նշանակում վճռականություն այդ ձեզ համար, դուք ինչ եք հասկանում դրա մասին։ Գիտեք, վճռականությունը հիմա ես չեմ, ինչ քայլեր են պատկերացնում, այսպես ասեմ, դա երևակայության հարց է, դա վճռականության հարց է եւ նվիրալության հարց է։ Ես չեմ ասում նվիրալներ չկան այնտեղ, բայց շատ կարեւոր է, որ այդ փրկության շարժումը զերծ լիներ կուսակցական քվոտաներից, որովհետեւ իմ տպավորությամբ այդտեղ կան ուժեր, որոնք այնքան էլ նվիրալ չեն այս ամենի չին, որքան մտածում են իրենց կուսակցական շահերի մասին, ես չեմ ասում բոլորը, որոշ ուժերի մասին է խոսքը, եւ շուտով ես հավանաբար դրանց մասին նույնպես կխոսեմ, որովհետեւ զայրացած եմ ահաբուր։ Սա մեկ։ Երկրորդը, ես եթերով ասել եմ, նորից եմ կրկնում, որ երբ որ դու ինչ բան, երբ որ դու հասնում ես քո նպատակին, ապա դա ձևակերպվում է որպես սահմանադրական։ Իսկ եթե դու ասում ես, ես գտնվում եմ սահմանադրական ճանապարհով, հայտնվում ես բանտում, վրաժողության չես հասնում, սա այբուբենն է քաղաքականության։ Եվ երրորդ ասեմ, թողի չնեղանա անդիմությունը, եթե Հայաստանում անդիմադիր գործիչների մեջ լիներ լավ իմաստով, նորից եմ կրկնում, շատ լավ իմաստով, որովհետև այսօրվա վարչապետ ուղղակի սևեռված էր իշխանություն վերցնելու, նա որևէ գաղափար չուներ, գաղափարական այդպիսի անձ ապա վաղուց իշխանությունը վերցրած կլիներ։ Պարոն Իշխանյան, Փաշինյանի հրաժարականը պահանջում է նստայության գրեթե բոլոր պետական ինստիտուտները, կարելի ասել պետությունը։ Փաշինյանը հրաժարական չի տալիս գուցե նաև այն պատճառով, որ վախենում է, թե հետագայում պաշտոնը թողնելուց հետո ինչ կլինի իր հետ, արդյոք այդ հումանիտար միջանցք կոչվածը բաց կլինի իր համար։ Ես դա էլ է վարկած, ես չեմ բացառում այդ վարկածը, բայց այս վարկածը իմ կարծիքով հիմնական վարկածը չի, որովհետև ի վերջո նա, ես կողմ եմ միտեպ դրան, որ նա ուղղակի այդ պաշտոնական օթանավով փախչի, եւ նրան հաստատ ապաստան տվող երկրներ կգտնվեն։ Այսինքն հարցը այդ չի, ես կարծում եմ այստեղ հարցը երկու այլ հարցության մեջ է։ Մեկը, նա չի պատկերացնում, ամբողջ կյանքում նա երազել է սևեռված իշխանության գալ ցանկացած գնով, ցանկացած ետ համագործակցելով, թե դուք զալ լինի մեր ճշնամին, բայց գա իշխանության, եւ վերջապես եկել է, եւ նա չի պատկերացնում, որ կարող է այդ իշխանությունը թողնել, եւ տեսեք, թե ինչպես է նա իրենց շրջապատել, ինչպես ասացի, այդպիսի պաշտպանական, այդպիսի վախ, սարսափ իր իշխանության նկատմամբ, իր իշխանությունը նկատմամբ ունեցել են բռնապետները, եւ նա այդպես իր շրջապակված նա սարսափում է իշխանությունը կորցնելուց եւ ուզում է վայելել այդ իշխանությունը, եւ չեմ բացառում դրան զուգահեռ մյուս հանգամանքը, որ ինչպես ես արդեն համոզված եմ դրանում, ներկուստ համոզված եմ,
որ Արցախը հանձնես, նա դեռ անելիք ունի, ինչ որ պայմանավորվածություններ ունի, չեմ բացառում նաև Սյունիքը։ Դուք խոսեցիք, թե ինչպես է նա ուժով փորձում պահել իշխանությունը, այս շաբաթ դրա ականատեսը եւս մեկ անգամ եղանք, այդ զինված ոստիկանները, դիպուկահարները, լուսաձայնային նռնակների տեղադրումը խորհրդարանի Բաքու եւ այս համատեքստում Փաշինյանի մարտի 1-ի հանրահավաքին ասած հետեւյալ միտքը, թե մարդկանց կարելի է սպանել, ճշմարտությունը ոչ, որպես իրավապաշտպան ձեր գնահատականը։ Ես այդեղ ծասած նրա ասասներին չեմ ուզում անդրադառնալի բերելուցել, որովհետև եթե մենք անդրադառնանք նրա ասասներին դեռևս խմբագիր եղած ժամանակվանից հետո քաղաքական գործիչ ընդդիմադիր հետո երկրի ղեկավար, ապա որևէ նրա խոսք ճշմարտության հետ որևէ աղերս չունեն։ Բայց ներողություն, նա այս խոսքերը ասում է որպես երկրի ղեկավար, որը նաև հրամաններ է արձակում իրավապահ համակարգին։ Այո, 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 բայց խոսել, ես վերլուծել նրա օրվա մտքով անցած ինչ-որ խոսքեր, որոնք նորից եմ կրկնում տրամաբանության և ճշմարտության հետ որևէ աղերս չունեն, ես չեմ ուզում այդ հարցերը վերլուծել, որովհետև նրա համար ճշմարտությունը մեկն է, ճշմարտությունը ինքն է իր իշխանությունը, և ովքեր որ իրեն ստրուկի պես ծառայում են, ճշմարտությունը դա է, ոչ թե համախոհներ, այլ ստրուկի պես ծառայողներ, այդպիսիք են նրա այդ պատգամավորները, դրան այն նախարարները, եւ այդպես է նա իրեն պատկերացնում, որ պետք է ստրուկ լինեն եւ իրեն երկրպակեն։ Այս հայտարարության մեջ նա աղանդավորության դասական տոտալիտար աղանդի ներկայացուցիչ ղեկավարը։ Այս հայտարարության մեջ թափանցիկ ակնարկ չեք տեսնում ժողովրդի վրա կրակելու։ Ասեմ, որ նա իր իշխանությունը պահելու համար պատրաստ է ամեն ինչի, սուտն ու կեղծիկը դնենք մի կողմ, երկիրը հանձնել, հազարավոր զոհեր տալ իր պատերազմի ժամանակ, զոհեր տալ իր ապիկարության կամ պատճառով, պատրաստ է կրակել ժողովրդի վրա։ Ուղղակի ես ենթադրում եմ, որ նրա խորհրդականները հավանաբար, այլ խորհրդականներ նկատի ունեմ, ասենք մեր Թշնամի երկրների խորհրդականները, նրան ասում են, որ առաջին մի կրակիր, ես կարծում եմ այդտեղ նա վաղուց կրակած կլիներ։ Պան Իշխանյան, հիմա վարչապետը նորից առաջ է բերում արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու օրակարգը, ըստ ձեզ հնարավոր է այդ ճանապարհով հանգուցալուծել երկրում ստեղծված ներքաղաքական իրավիճակը, լիցքաթափել այս անհանգստությունը, այս լարվածությունը, որը հիմա կա մեր երկրում, այն դեպքում, երբ Փաշինյանը շարունակի մնալ որպես վարչապետ և ինքը ղեկավարի այդ ընտրությունները։ Միանգամից մի հայտարարություն անեմ, և հետո փորձեմ պատասխանել ավելի խորությամբ ձեր հարցին։ Վարչապետի, այսօրվա գործող վարչապետի գլխավորությամբ գնալ արտահայտ ընտրությունների, այն քաղաքական ուժերը, որոնք կգնան արտահայտ ընտրությունների, այդ քաղաքական ուժերը կլեգիտիմացնեն Հայաստանի պարտությունը, արցախյան պատերազմ կլեգիտիմացնեն։ Սա ինձ համար աքսիոմ է։ Բայց այլ տեսակետ էլ կա, որ նրան պետք չէ թողնել մենակ այդ ընտրություններում։ Շարունակեմ, հարցը հետևյալ, նորից եմ կրկնում, նրա կազմակերպած ընտրություններին գնալ այն քաղաքական ուժը, որը կմասնակցի նրա կազմակերպած ընտրություններին, լեգիտիմացնում է պարտությունը և այն վիճակը, որ Հայաստանում կա։ Անցնենք առաջ։ Հայաստանի պատմության մեջ դեռևս չի եղել դեպք, որ ընտրություններով իշխանությունը, գործող իշխանությունը պարտվի։ Միշտ գործող իշխանությունը, չնայած եղել տնտեսական կոլապս, տնտեսական պատվիճակ, արտագաղթ և այլն, բայց միշտ գործող իշխանությունը հաղթել է։ Թե ինչպես է հաղթել, երկու խոսքով ասեմ։ Նախ մի կարևոր հանգամանք, մեր ժողովրդի մեջ, բոլոր ժողովրդների մեջ դեպտակա, բայց մեզ մոտ շատ ավելի ընդգծված կա բավականին մեծ զանգված, որոնք անկախ ամեն ինչից միշտ ընտրում են իշխանությանը, մեկենյանք են անցնելու, հանկարծ չի մանա, որ ուրիշին եմ ընտրել, որտեվ այսպիսի մտածողություն կա, ոչ քաղաքական մտածող մի հատ բավականին մեծ զանգված։ Իհարկե, ես նորից կրկնեմ, աշխարհի բոլոր երկրներում այդ զանգվածը կա, բայց աշխարհի որևէ երկրում այդ զանգվածը պարտությունից հետո չեր ընտրի այդ իշխանությանը, բայց մեզ մոտ կընտրեն։ Որպես օրինակ ձեզ բերեմ, երբ որ Հայոց համազգային շարժումը իշխանության ղեկին էր,
95 թվականին վերարտադրվեց։ Եվ որ իշխանությունից հեռացավ 99.5%-ը չհաղթահարեց։ Նույն հանրապետական կուսակցությունը 18 թվականին։ Բանչունում ասել ընտրությունները կեղծվել են երկու անգամ էլ, բայց ամեն դեպքում, եթե նրանք հավաքեին կեսի չափ ցայն, ինչ որ հավաքել էին միջև այդ ընտրությունները, ապա մի կերպ կանցնեին ազգային ժողով։ Այսքան սա փաստ է։ Երրորդը, կա մի բացի այդ զանգվածից, նաև իշխանության տարբեր ուղակներում աշխատողներն են միշտ քվեարկում իշխանության օգտին։ Եվ բացի այդ, միշտ իշխանությունները օգտագործել են վարչական լծակներն ու փողը վերարտադրելու համար, ուղղակի շատ ավելի շատ տոկոս հավաքելու համար։ Հիմա ես ձեզ վստահեցնում եմ, 95 թվականից մինչև այսօր եղած ընտրությունները բոլորը կեղծվել են իհարկե, բայց այն, ինչ որ կկատարվի արտահայտ ընտրությունների ժամանակ, որը կղեկավարի այսօրվա վարչապետը, այդ բոլոր տիպի կեղծիքներին երանի կտանք։ Նա կօգտագործի ուղղակի ամենա ցինիկ ձևով և կհրամայի, ինչպես ինքը գոռում է իրեն ենթականների վրա, որ սրա վրա գործարուց են, նրա վրա գործարուց են, ինչպես մարտի 1-ի հանրավակին ավտոբուսներով մարդիկ էին բերել, ապա նա բոլոր լծակները կօգտագործի, հնարավոր բոլոր լծակները, մոտավորապես այնքան ձայն ստանալու համար, ինչքան 18 թվիներ, չնայած պարտությանը։ Իսկ այն քաղաքական ուժերը, որոնք կգնան համագործակցության, ուրեմն նրանք արդեն համաձայնվել են վարչապետի հետ, որ վարչապետը կոժանդակի իրենց նույնպես տոկոս ստանալ և մտնել ազգային ժողով որպես ընդդիմություն, ինչպես 18 թվականին։ Անգամ պետք չէ ընտրությունների գնալ այն դեպքում, երբ վարչապետը հրաժարվի Օնիկ Գասպարյանի պաշտոնից ազատելու իր մտքից։ Ես նորից եմ կրկնում, եթե վարչապետն է կազմակերպելու ընտրությունները, ապա դրանք կոլաբորիստներ են, ովքեր կմասնակցեն այդ ընտրությանը, այսինքն թշնամու այդ համագործակցողներ և կլեգիտիմացնեն մեր պարտությունը և այս իրավիճակը։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, տաղավարում զրուցում էի իրավապաշտպան Ավետիք Իշխանյանի հետ։ Շուշիի շրջանի լեռների մեջ կորած ու ինչ-որ բարեբախտությամբ հայկական մնացած մեծ շենում պատերազմից առաջ 116 մարդ էր ապրում, հիմա 25-ից 30 մարդ է մնացել գյուղում։ Հին շենցի Սևումյանների տանն են այս շաբաթ եղել իմ գործընկերներ Ծովինար Բարխուդարյանն ու Տիգրան Գասպարյանը։ Արսենն ու նրա որդին Մհերը ամեն առավոտ նայում են հեռվում երևացող ադրբեջանական դրոշներին դառնանում, բայց մի վայրկյանում նորից լցվում վճռականությամբ։ Գյուղը շենացնելու են հակառակ թշնամիներին։ Շուշիի շրջանի մեծ շենը մեծ խնդիրներ ուներ դեռ սովետական տարիներից։ Ադրբեջանական ԽՍՀ կազմում հայաթափման վտանգը սպառնում էր Արցախի բոլոր մեծ ու փոքր գյուղերին։ Սևումյանների գերդաստանի ջահելները հրազդանի ճամփան բռնեցին 70-ականներին։ Ես ստացել եմ ստրեմեծացել, բանակեցել։ Բանակում սովորածն օգտագործեց միայն երկու տասնամյակ անց։ 92-ին գյուղի ազատագրումից հետո վերադարձավ ու հաղթական ուղի անցավ մինչև Քարվաճառ։ 30 տարվա ընթացքում լավել ապրել ենք, հաղթանակ ամենագլխավոր հաղթանակած ենք եղել, գլուխներս բարձր։ Հրազդան չվերադարձավ, մնաց հայրենի գյուղում։ Հիմա էլ որդին է Էջմիածնից եկել, ընդմիշտ։ Պաշտպանում ենք գյուղը, պաշտպանում ենք գյուղի բնակիչներին, պաշտպանում ենք մեր գերեզմանները, մեր սուրբը Վերևնա, մեր հուշարձանը, մեր սարուքոլը, մեր ամեն ինչի ինչ ունենք, մեր մանկությունը, մեր ապագան։ Ապագան դեռ մշուշոտ է, թանձր մարախուղը չի նահանջում, իսկ երբեմն ծիկրակող արևի շողերից իրենց սարուքոլում թշնամու դրոշն է արդեն երևում։ Արևորանում, Քամիանում դրոշը լավ պարզ երևում է։ 2020 թվականի դեկտեմբերի 11-ից 12-ը թշնամին հենց այն բարձունքից 200 հոգանոց ջոկատով ներթափանցման փորձ կատարեց գյուղ։ Ուզում էին հին շենը կտրել մեծ շենից և այդպիսով վերահսկողություն հաստատել նաև Բերձորի ճանապարհի վրա։ Նույնիսկ վերջնագիր են ներկայացրել և ժամեր տվել գյուղացիներին լքելու գյուղը, չուշացավ նաև պատասխանը՝ երբեք։ Ին ոտով ես տեղից դուր չեմ գալու, կամ պտի խփեն հանեն, կամ պտի ձեռոբոտս կապեն, նորից հանեն։ Դուր չի գա, ավելին, երեխային էլ կբերի, որ գյուղի դպրոցում կրկին զանգը հնչի։ Եթե նույնիսկ մեկ երեխա լինի, գյուղի դպրոցը աշխատելու է։ Ժողովուրդը կարան վերածնան, եթե կարան տրան հանեն այդ տեղից, այն որ դեռ ներսը բարձրացրել ծափահարել ենք, հիմա լացելով չեն կարամ հանենք, խփեն, իրեն այդ մարդը ծնվելա ժողովրդին խփելու համար։
Օրը մի քանի անգամ հայր որդի շրջում են գյուղում։ Արսեն Պապը վերադարձողներին թարմ ձու է հյուրասիրում, զինվորական որդին էլ հույս ու հավատ։ Տեղ գյուղն է, Խնձորես, նա մի քիչ ձախ ու ներում է։ Ուզում ասեմ, որ տեղ գյուղի տեսքում Հայաստան կա։ Տեղ գյուղի տեսքում հայեր կան, հայերի սրբեր կան, սրբություններ կան։ Զովինար Բարխուդարյան, Տիգրան Գասպարյան, Մարիամ Ավետիսյան, Արցախ։ Մերձավոր արևելքից անհետանում են քրիստոնեական համայնքները։ 21-րդ լուսավոր դարում աշխարհում կրոնական բոլոր հետապնդումների 80% ուղված է քրիստոնյաների դեմ։ Փորձագետները սա բացատրում են արաբական գարնանը հաջորդած քաղաքական իսլամի ազդեցությամբ։ Փոքրամասնություն քրիստոնյաների դեմ ահաբեկման և խտրականության ալիք է սանձազերծվել, քանի որ տարածաշրջանում իշխանությունն իրենց ձեռքն են վերցրել իսլամիստական կուսակցությունները։ Այս շաբաթ պատմական այց եղավ. Բաղդադ ժամանեց Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը, կաթոլիկ աշխարհի առաջնորդը, որ համավարակի պատճառով չեղարկել էր իր բոլոր ուղևորությունները, 16 ամսում առաջին անգամ որոշեց այլ պետություն մեկնել։ Իրաքը իր պատմության մեջ առաջին անգամ ընդունեց պապին։ Հովվապետը հայտարարեց, որպես խաղաղության ուխտավոր է Իրաքում ձեռք մեկնելու այլ դավանանքի եղբայրներին ու քույրերին, համերաշխություն հայտնելու Իրաքի քրիստոնյաներին, որոնք վերջին տասնամյակներում չափազանց թանկ են վճարում իրենց հավատին հավատարիմ մնալու համար։ Իրաքի ամենաաղքատ թաղամասի Սուրբ Մարիամ ճամբարում ապրում են մարդիկ, որոնք այլ թաղամասերում սիրտ չեն անի ոտքը տնից դուրս հանել։ Քրիստոնյա են։ Ենֆակր բիլ հիջրա ավալ շի չկա անվտանգություն, չկա երաշխիք, որ մեզ չեն սպանի, չկա ոչինչ մեր գոյությունը պաշտպանելու համար, չկա որևէ կազմակերպություն, որը կարողանա մեզ օգնել։ Այս մարդը տնով տեղով Սուրբ Մարիամ ճամբարում հաստատվեց, երբ 6 տարի առաջ իր ծննդավայր Մոսուլ քաղաքում ահաբեկիչները պայթեցրին պատմական մեծ նորի մսկիթը, մինարեթը։ Իսլամական պետության գրոհայինները նաև ոչնչացրին 3000 տարվա ասորական հուշարձանները։ Այդ ժամանակ Մոսուլում 100,000 քրիստոնյա էր ապրում։ Հիմա քրիստոնյա բնակչությունը պակասել է 3 անգամ, ովքեր էլ մնացել են, մտածում են երկիրը լքելու մասին։ Ես այն մարդկանցից եմ, որոնք ուզում են լքել Իրաքը։ Այս պահին ցավոք չեմ կարող, գնալու համար էլ է գումար պետք։ Քրիստոնյաներն արտագաղթում են ոչ միայն Մոսուլից, այլև Էրբիլից, Քարաքոշից, նաև մայրաքաղաք Բաղդադից։ Քրիստոնեական համայնքները ամայանում են։ Միայն վերջին ամիսներին առնվազն 10 քրիստոնեական եկեղեցի է կողպվել։ Նրանց մեջ նաև հայ առաքելական եկեղեցի։ Մտածում են արդյոք արժի բացել կամ ոչ, որտեղ քանի այդ տարածքում քրիստոնյաներ արդեն չեն մնացել, արտակախտեր են երկրից եւ այստեղ չի կարող այդ եկեղեցին արդեն աշխատի, որտեղ բնակչություն չկա։ Իրաքահայ Արաշճյանը լավ գիտի իրաքի քրիստոնյաների տառապանքը, որ երբեք չի ավարտվում։ Իսլամիստ ծայրահեղականները կրոնական փոքրամասնություններին հանգիստ չեն տալիս, եկեղեցիներ են պայթեցնում, արձաններ պղծում։ Վերջին դեպքերից է Էրբիլում Մարիամ Աստվածածնի արձանի գլխատումը։ Հիմա մենք փորձում ենք վերականգնել արձանը, փորձելով պահպանել վանդալիզմի հետքերը։ Ահաբեկիչների թիրախում արձաններն են, որովհետև նրանց համար արձանը անհավատության խորհրդանիշ է։ Ծայրահեղականները մշտապես բղծում են նաև հայկական խաչքարերն ու եկեղեցիները։ Այդ թվում հայ եկեղեցին, որ նորագառույց հայ եկեղեցի էր, որը դեռ չէր կործարկվել, թիրախ դարձել էր ռազմական գործողությունների։ Իրաքում քրիստոնյաները միշտ են քաղաքից քաղաք տեղափոխվել ապահովություն փնտրելու, բայց 2003-ի պատերազմից հետո սկսվեց քրիստոնյաների զանգվածային արտագաղթը երկրից։ Մինչ 2003 թվականին 1 միլիոն 500 000 քրիստոնյա բնակվում էին Իրաքում, իսկ պատերազմից հետո այդ ասեցին կրճատվեց 250, այսինքն մտավորապես 1/6 մինակ մնացել է, 83-84% գաղթեր են։ Մինչև 2003-ը Իրաքում 18,000 հայ քրիստոնյա էր ապրում, հիմա նրանք 5-6,000-ն են։ Իրաքի հայ համայնքը պահպանելու ջանքերը տարեց տարի ավելի անօգուտ են դառնում։ Վտանգ կա, որ քրիստոնյաները, որոնք բնիկ ժողովուրդ են Իրաքի, արմատավորված 2000 տարիները ի վեր Իրաքի
տարածքում վերանա այդտեղ քրիստոնեությունը։ Քրիստոնեական համայնքների ոչնչացման վտանգը մեծ է նաև արևելքի մյուս երկրներում։ Կրոնական դավանանքների խառնարան մերձավոր արևելքում ապելություն ու ծայրահեղականություն են հրահրում հատկապես թուրքերը։ Բացի Հայաստանը, բացի Արցախը, Սփյուռքը նույնպես Թուրքիայի թիրախներից էր եւ հիմա էլ մնում է, ու այս մեթոդներով իր գործընկեր ԱԱԲԿ-ի, այսպես մասնակցությամբ, հաստորեն Թուրքիան կազմալուծում է հայկական Սփյուռքի տարբեր համայնքներ, նաև մերձավոր արևելքում։ Այլ կրոնների հանդեպ անհանդուրժողականությանը վերջ տալու, արևելքի քրիստոնյաների արտագաղթը կանխելու համար Ռոմի պապը այս շաբաթ Իրաք է եկել։ Կաթոլիկ եկեղեցու քահանայապետի այցը Իրաք պատմական է։ Պապն իրականացրել է թե իր, թե Հովանես Պողոս երկրորդի երազանքը։ Երկուսն էլ միշտ խոստացել են գալ Իրաք, բայց վարանել են ոտք դնել բռնապետ Սադամ Հուսեյնի երկիր։ Վերջ բռնությանը, ծայրահեղականությանը, անհանդուրժողականությանը։ Ես եկել եմ որպես խաղաղության ուխտավոր։ Ֆրանցիսկոս Պապը կաթոլիկ աշխարհի առաջին առաջնորդն է, որ այցելում է միջագետքի հնագույն քաղաքակրթության բնորան։ Իրաքցիները մեծ հույս ունեն, որ Պապին կհաջողվի հաշտեցնել մուսուլմաններին, քրիստոնյաներին, եզդիներին ու հրեաներին։ Լիլիթ Գասպարյան, Աշոտ Մնոյան, Կարեն Բաղդասարյան, Հայլուր Կիրակի։ Հայաստանը ամերիկյան պատժամիջոցների ռիսկի տակ է Իրանի չվերադարձող օթանավի պատճառով։ Հայկական գրանցմամբ ամերիկյան արտադրության օթանավի առեղծվածային անհետացման մասին մենք ձեզ պատմել էինք անցած շաբաթ։ Արդեն երկրորդ շաբաթն է ավարտվում, սակայն մեր կառավարությունը չի կարողանում վերադարձնել Թեհրանում վայրէջք կատարած Բոինգը, չնայած փողվարչապետ Ավինյանի հրապարակային խոստումներին։ Գահանե Մովսիսյանն է հետևում սկանդալային պատմությանը եւ այս շաբաթ մասնագետների հետ զրույցներից եզրակացության է եկել մեծ հավանականություն կա, որ օթանավը երբեք էլ չի վերադարձվի։ Հենց այս պահին բանակցություններ են ընթանում, որպիսի օթանավը այսօր վերադառնա Երևան։ Այս հայտարարությունից 3 օր հետո էլ առեղծվածային հանգամանքներում կորած Boeing 737 օթանավը Հայաստան այդպես էլ չվերադարձավ։ Փոխվարչապետ Ավինյանի մամուլի խոսնակը չգիտի, երբ է հայկական գրանցմամբ ամերիկյան օթանավը գալու մեր երկիր։ Հորդորեց դիմել քաղավիացիայի կոմիտե, եթե պրոֆեսիոնալ պատասխան ենք ուզում ստանալ։ Եթե ուզում եք պրոֆեսիոնալ պատասխան ստանալ, հստակ պատասխան ստանալ, դիմեք քաղավիացի հետ հարցում։ Կոնկրետ ժամկետ ես հիմա ձեզ չեմ կարող տալ, որ իրենք են տալիս մեզ կոնկրետ ժամկետներ, բայց կոնկրետ ժամկետներ չկան։ Կոնկրետ ժամկետներ չի հայտնում նաև կառավարության պրոֆեսիոնալ գործընկեր քաղավիացիան։ Կոմիտեյում Boeing 737-ի առևանգման օրից հեռախոսին չեն պատասխանում։ Վերջին անգամ 5 շաբթի են հայտարարություն տարածել։ Օթանավի անհետացումից 2 շաբաթ հետո կոմիտեն խոստովանում է, որ Boeing 737-ը Իրանում է, իրենց ներկայացուցիչները Իրանում են եւ զբաղվում են օթանավը Հայաստան տեղափոխելու գործով։ Ըստ քաղավիացիայի, բարելիքի հետ կապված խնդիր է եղել։ Հարկենք համարում նշել, որ օթանավը շահագործող ավիաընկերությունն է պատասխանատու թռիչքի կազմակերպման եւ թույլտվությունների ստացման գործընթացի, ինչպես նաեւ թռիչքի վերգետնյա սպասարկման համար։ Ստացվում է, քաղավիացիան ամբողջ մեղքը գցում է օթանավի ժամանակավոր սեփականատեր Fly Armenia Airways-ի վրա։ Ի դեպ, նույն հայտարարությունում քաղավիացիան նաև ակնարկում է, որ տաջիկ օթաչուներն են շեղել Boeing-ը թռիչքային ուղուց։ Վարչապետի քաղավիացիայի գծով նախին խորհրդական Հակոբ Ճաղարյանը չի հավատում։ Չեմ հավատում, օթաչուն առանց ավիաընկերության կողմից նախորոք տրված պլանի թռիչքուղի չի ընտրում։ Բայց Fly Armenia-ն ասում է. Փետրվարի 20-ին օթանավը թռել եւ անհայտ պատճառներով արտակարգ վայրէջք է կատարել։ Fly Armenia Airways-ին 3 գրավոր հարցրել ենք, հիմա գոնե գիտեն, ինչու է օթանավը հայտնվել Իրանում, բանակցում են իրանցի գործընկերների հետ, երբ է Boeing 737-ը Հայաստան բերվելու։ Մեզ խոստացան մեկօրում պատասխանել հարցմանը, բայց մինչև հիմա էլեկտրոնային նամակ չենք ստացել, հեռախոսազանգերին էլ չեն պատասխանում։ Մոտ 1 շաբաթ առաջ Fly Armenia-ն ասուլիս էր հրավիրել, սակայն լրագրողները իմացել են, որ այն հետաձգվել է միայն ասուլիսի վայր հասնելուց հետո։ Fly Armenia-ն պատճառաբանեց, թե այն չի կայացել, որովհետև բանախոսները Իրանից չեն եկել։
Հայաստանում Իրանի դեսպանությունը ոչ մի մեկնաբանություն չի տալիս։ Տարօրինակ լռություն է նաև հարևան Իրանում։ Այնտեղի մամուլը համարյա չի գրում Boeing-ի մասին։ Միայն Իրանի քաղավիացիայի վարչության խոսնակն է Fars News-ին հայտնել, որ Հայաստանում գրանցված Boeing-ը պարզապես անցնելիս է եղել Իրանի օթային տարածքով և տեխնիկական խնդիրների պատճառով ու օթաչուի խնդրանքով վայրէջք է կատարել Թեհրանի Մեհրաբադ օթանավակայանում։ Սակայն այս հայտարարությունը մեծ չի ազատում ԱՄՆ սպառնալիքներից, իսկ Վաշինգտոնը կոշտ է դրամադրված, եթե օթանավը Հայաստան չվերադարձվի, անխուսափելի կլինեն պատժամիջոցները։ Իդեպ, որոշ մասնագետներ պնդում են, օթանավը երբեք չի գա Հայաստան, ԱՄՆ պատժամիջոցների տակ ապրող, ավիապարկը թարմացնելու խնդիր ունեցող Իրանը, այն իրենով է արել լավ գնով։ Գանեմ Օվսիսյան, Վաչե Մատինյան, Դավիթ Սարգսյան, Հայլուր, Կիրակի։ Ադրբեջանի նախագահը, որի հակահայկական հայտարարություններից որևէ մեկին Հայաստանի վարչապետը չի պատասխանում, այս շաբաթ որոշեց, որ կարող է ավելի հեռուն գնալ։ Նա Թուրքիային, Պակիստանին, Աֆղանստանին ու ևս 6 իսլամական երկրի հրավիրեց Զանգեզուրի միջանցքը շահագործելու։ Զանգեզուրի, որը Ալիևը համարում է պատմական ադրբեջանական տարածք։ Եվ այս ֆոնին, հատկապես երբ Հայաստանի կառավարությունը լցվել է տարածաշրջանի ճանապարհները ապա շրջափակելու գործին, շատ ավելի է առարկայանում Իրանի ԵԱՏՄ մտնելու հնարավորությունը։ Եթե Իրանը իրոք ԵԱՏՄ անդամ դառնա, Հայաստանի համար կբացվի նոր 80 միլիոնանոց շուկա, բայց փորձագետները խիստ կասկածում են, թե պաշտոնական Երևանը կկարողանա ճիշտ պահին տնտեսական ճիշտ քաղաքականություն որդեգրել։ 2018-ի իշխանափոխությունից հետո նոր կառավարությունը չի կարողանում անգամ հարևան Իրանի հետ հարաբերությունները անամփ պահել։ Ուսուն միլիոն բնակչություն ունեցող Իրանը պատրաստվում է Եվրասիական տնտեսական միության մշտական անդամ դառնալ։ Հիմա բանակցությունների վճռական փուլն է։ ԵԱՏՄ-ի դուրը Իրանը դեռ 2016-ին էր թակել։ 2 տարի անց կազմակերպությունը Իրանի հետ ազատ առևտրի ժամանակավոր համաձայնագիր կնքեց։ Համագործակցության հենց առաջին տարում այդ երկրի բյուջեն ավելացավ 2 միլիարդ դոլարով, հնանաճեց 6%-ով։ Իրանի ԵԱՏՄ-ի աշխատանքից օգուտներ քաղեցին նաև կազմակերպության անդամ 5 երկրները։ Դեպի Իրան արտահանումների շնորհիվ նրանք մոտ 3 միլիարդ դոլարով ավելացին իրենց շահույթը։ Մաքսային միությունը Իրանի տնտեսության համար անվտանգության բարձիկ կարող է դառնալ, ասում են փորձագետները։ Մաքսային միությունում Թեհրանը կփորձի դիվերսիֆիկացնել էկոնոմիկան, նվազեցնել ռիսկերը։ Որքան էլ աշխարհում ինքնաբավ պետության համբավ ունենա Իրանը, այս համագործակցությունը թարմ թթվածին է 41 տարի արևմուտքի պատժամիջոցների տակ ապրող երկրի համար։ Իրանը ԵԱՏՄ շուկայում հիմա միայն գյուղմթերք պարենային ապրանքներ է վաճառում։ Անդամակցությունից հետո իրանական մյուս ապրանքատեսակների առաջ կբացվի 140 միլիոնանոց շուկա, բայց արդյոք իրանական բոլոր ապրանքները մրցունակ կլինեն։ Այո, կվաճառվեն, որովհետև բավական մրցունակ ապրանքներ են, եւ բացի այդ այնտեղ կարող են տեխնիկական հարցերը քննարկվել, բերել ստանդարտի եւ այլն, կամ կարող են քննարկվել, թե ինչ ապրանքներ պետք է վաճառվեն, ինչ ապրանքներ ոչ։ Որքան էլ առաջին հայացքից արդյունավետ կարող է թվալ Իրանի մուտքը ԵԱՏՄ, փորձագետները չեն բացառում, որ ձախողվեն բանակցությունները։ Նավթով ու գազով հարուստ Իրանը լուրջ մրցակից կարող է դառնալ Ռուսաստանի համար։ Ինչ որ մեկը պետք է զիջի, եթե Թեհրանն անի այդ քայլը, ապա միայն արևմուտքին ապտակելու համար։ Կարողանա Իրանը զգալիորեն ապահովել իր տնտեսական ապահովվածությունը եւ ինչու որ ձևավորել ինչ որ նոր բևեր Միացյալ Նահանգների եւ արևմուտքի դեմ, ոչ միայն Միացյալ Նահանգների, եւ այս բևերում փորձեն նաեւ ներառել այլ երկրներ, Չինաստան, ավելի արևելյան երկրներ։ Մաքսային միությունում Հայաստանը միակ երկիրն է, որ ցամաքային սահման ունի Իրանի հետ։
Հիմա դա շանս է, որպես տարանցիկ երկիր մեծ գումարներ աշխատելու համար, իսկ եթե Իրանը միանա տնտեսական միությանը, անմիջապես մեր քթի տակ կբացվի նոր 80 միլիոնանոց հսկա շուկա։ Մեր մոտից Իրան, այնտեղից էլ Հայաստան, ապրանքները կներմուծվեն առանց մաքսազերծման։ Էլ ավելի մեծ հնարավորություններ են բացվում Հայաստանի համար իրանական շուկայում ներգրավվածություն ունենալ եւ հակառակը։ Չէ՞ որ այդ ամենը տեղի ունենալու Հայաստանի միջոցով, քանի որ մենք ենք տարածաշրջանում սահմանակից եւ մենք ենք ԵԱՏՄ անդամ։ Միլիոնավոր դոլարների հնարավոր մուտքը մեր պետություն կարող է իրական դառնալ, եթե Հայաստանը խելամիտ գործի։ 2015-ից սկսած մեր երկրում ամեն տարի ավելացել է ապրանքաշրջանառությունը դեպի Իրան, 81 միլիոնից հասնելով 94 միլիոն դոլարի։ 2018-ից տնտեսական կանգ է գրանցվել, 3 տարի է վերակենդանացման նշաններ չկան։ Հասմիկ Սերոփյան, Նորայ Շարբաթյան և Անի Ղանդիլյան, Հայլուր Կիրակի։ Արգելեի հեռուստադիտողներ, դուք դիտում էիք Հայլուր Կիրակին, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։